Հայաստանում գործող տարբեր տեխնոլոգիական կազմակերպությունները միավորվել եւ հյուրընկալվել էին PMI Science Philip Morris-ի անվան գիտահետազոտական կենտրոնում, հանուն մաթեմատիկայի ֆորմատ մրցույթի շրջանակներում։ Հրաշք նախաձեռնություն ենք սկսել, ու մեզ համար կրկնակի պատիվա ձեզ այստեղ մեր պատերին կոտեցնել, եւ երրորդը եւ չի պատկերացնում, որ այո, սա հենց մի ինչ-որ մի ձևի networking է։ Եվ ստացվում է, որ մեր բոլոր նպատակները իրականացվում են Հայաստանում մեկ մեկական մասնավորման համագործակցությամբ։ Մրցույթը ԱԻՊ կրթական հիմնադրամի Քան Ակադեմիայի եւ Ֆիլիպ Մորիսի գիտահետազոտական կենտրոնի համագործակցության արդյունքն է։ Կենտրոնի ղեկավար Վահե Դանելյանի խոսքով կենտրոնը որոշել է մրցույթն անցկացնել մի քանի նպատակով. զարգացնել մաթեմատիկան Հայաստանում, երիտասարդներին ուղղել դեպի մաթեմատիկական տարբեր ուղղություններ։ Հատուկ նպատակ կա մաթեմատիկական խնդիրների թարգմանությունը եւ կիրառումը Հայաստանում եւ լավագույն IT, high-tech եւ տեխնոլոգիական ոլորտի ընկերությունները այսօր զբաղվելու են այդ խնդիրների լուծմամբ, որպեսզի այսպես կոչած գովազդեն հասարակության մեջ եւ հանգանակություն հավաքեն այդ խնդիրը լուծելու համար, եւ մենք նույնպես ներգրավել ենք դրանում։ Կարող է լինի հարցիս, ինչու եք դուք ներգրավում, որովհետեւ նորից պետական մասնավոր համագործակցությամբ ձևավորվել է մի կենտրոն, որի նպատակներից մեկն է ոչ միայն համագործակցել գիտահետազոտական կենտրոնը, այլ իր տարածքը լինի պլատֆորմ նման միջոցառումների համար։ Մրցույթին մասնակցում էր 6 կազմակերպություն 4 մասնակիցներով, ովքեր մեկ ժամում պետք է լուծեին իրենց առջև դրված մաթեմատիկական խնդիրները։ Մաթեմատիկայի մրցույթների բոլորս մասնակցել ենք, մի ժամում մի քիչ, հա։ Այդտենց մտածում ենք, որ իրենք ընդհանուր ավելի մի քանի բանի կոմբինացիա լինելու, տրամաբանական ու այդ շարունակ։ Բայց հա, չգիտենք, սպասենք, տեսնենք։ Ես հույս ունեմ, որ մեր կազմակերպությունը ավելի մեր թիմը ավելի հայտնի կդառնա, ու ինդուստրիայի մեջ էլ, չգիտեմ, ինձ թվում է, մենք էլ շատ կուրախանանք, որ հաղթենք։ ԱԻՊ կրթական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Արամ Փախչանյանն էլ նշեց. մաթեմատիկայի հանդեպ սերը ձևավորվում է միայն մի կերպ, երբ որ երեխան հաղթահարում է այն խնդիրները, որի առջև կանգնած է։ Իսկ կենտրոնի հետ համագործակցության տպավորությունը գնահատում դրական։ Այսպիսի կենտրոնների առկայությունը շատ ոգևորիչ է, որտեղ իրենց ազդեցությունը շատ ավելի մեծ է, քան զուտ այն գիտական արդյունքը, որ այստեղ ձևավորվում է։ Այսպիսի կենտրոնները դառնում են ուղղանիշ երիտասարդների համար ոգևորության հնարավորություն են ստեղծում, արտնասնում են գիտությունը երկրում։ Այս կենտրոնը կապված է Հայաստանի գիտական համայնքի հետ եւ համագործակցում է։ Կարծում եմ, որ սա շատ կարեւոր նախաձեռնություն է, շատ կարեւոր նախագիծ է, որին հուսամ մեծ ապագա է սպասում։ Մրցույթն ընթանում էր մի քանի փուլով։ Յուրաքանչյուր փուլ անցնելիս թիմերը ստանում էին միավորներ։ Մրցույթի ավարտից հետո էլ որոշում էին հաղթողներին։ ԱԻՊ հիմնադրամի գործադիր տնօրեն Սոնա Կոշեցյանի խոսքով սա լավ տարբերակ է, որ ոլորտի կազմակերպությունները կարողանան իրար ճանաչել եւ որոշակի խնդիրներ միասին քննարկել։ Կար մի փոքր կտոր մաթեմատիկայի, որը մենք դեռ չենք հասցրել տեղայնացնել, եւ հանձնարարությունները վերաբերում էին ավագ դպրոցին։ Մենք մտածեցինք, որ հատկապես այն սերունդը արդեն աշխատող երիտասարդների, ովքեր իրենց կյանքում մաթեմատիկայի կարևորությունը զգացել են եւ հասկացել են, թե ինչքան կարևոր է լավ սովորել մաթեմատիկա, կողուն մեզ օգնել տեղայնացնելու այդ ռեսուրսները մի փոքր ավելի ստեղծարար ճանապարհով, եւ որոշեցինք դիմել այն կազմակերպությունային ՏՏ ոլորտում աշխատող, ովքեր ունեն, հա, տեխնոլոգիական բլոկի թիմեր, եւ նրանց առաջարկել աջակցել մեր մրցաշարին, գալ, չափել իրար հետ մաթեմատիկայի գիտելիքները, խաղի եւ գիտելիքը ոնց որ ցույց տալուն զուգահեռ աջակցել մեզ տեղայնացնելու նաեւ ավագ դպրոցի ռեսուրսները։ Մրցույթի կազմակերպիչները կարծում են, սա կօգնի կազմակերպել, որ Հայաստանում լինի որակյալ անվճար կրթություն, իսկ միջազգային որակի կրթությունը հասանելի լինի նաեւ Հայաստանում։